Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն։ Քրիստոս հայրավի մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, մինչդեռ մենք երիտասարդ ենք, մինչդեռ լցված ավյունով եւ ուժով մենք մտածում ենք աշխարհի մասին։ Մենք մեր կյանքն ենք դասավորում եւ այսպես ասած մտածում ենք կյանքը վայելելու մասին։ Այնինչ առ Աստված գնալը եւ մեր մեղքերը խոստովանելը մեզ համար հրատապ է, որովհետեւ վաղվա օրը մերը չէ։ Եվ այսպիսի մի երիտասարդ կար, բոլոր երիտասարդների նման, 20 տարեկան, որը որ ուներ խոստովանահայր եւ խոստովանում էր իր մեղքերը նրա մոտ, եւ ահա եկավ մի ժամանակ, որ իր խոստովանահայրը պետք է այդ պետությունից այլ պետություն տեղափոխվեր երկար ժամանակով։ Եվ իր հոգևոր զավակին ասում է թե պետք է ես տեղափոխվեմ։ Եվ լավ կլինի քո համար մեկ այլ հոգևոր հայր գտնես։ Եվ դադարիր գործել այն մեղքը, որի մեջ որ դու ես, անընդհատ խոստովանում ես եւ անընդհատ գործում։ Երիտասարդն ասում է, ախր ես դեռևս երիտասարդ եմ, ավյունով լեցուն, Տեր հայր, ես սիրում եմ այդ մեղքը։ Հոգևոր հայրն ասում է, ընտրիր, ում ես սիրում, Քրիստոսին, թե մեղքը։ Երիտասարդը ասում է, թե ախր ինքը թե հարուստ է, թե գեղեցիկ, եւ աղջիկներն են ասում, որ ինքը շատ գրավիչ է եւ ինքը չի կարող թողել այդ մեղքը եւ սիրում է եւ չի էլ ուզում թողնել։ Թերևս ասում է, երբ որ 60 տարեկան դառնամ, այն ժամանակ կմտածեմ մեղքերիս մասին կամ այս մեղքից քավության մասին։ Մեղքը ուղղակի սա մեղք էլ չի, այլ զվարճանք է։ Սակայն քահանան պատասխանում է, որ ոչ, մեղքը զվարճանք չէ, մեղքը մահ է։ Ինչքան էլ որ այն մեզ թովի, ինչքան էլ որ այն կարծես թե ոչ մեկի չվնասի, սակայն վնասում է ինքներս մեզ։ Ինքներս մեզ ենք վնասում, այսինքն վնասում ենք այն տաճարը, որը որ Աստծո բնակավայրն է։ Եվ ասում է երիտասարդին, միթե մտածում ես, որ 60 տարի կապրես։ Երիտասարդն ասում է, ինչու չպիտի ապրեմ։ Ես թե առողջ եմ, թե սպորտով եմ զբաղվում, թե բավականին բարեկեցիկ կյանք եմ վարում, ինչու չպիտի ապրեմ։ Բայց չէ որ մարդիկ կան, որոնք որ ասենք թե ինչ որ պատահարի ժամանակ մահանում են եւ չեն էլ կարծում, որ կմահանային։ Մենք էլ չենք կարծում, որ կմահանան, բայց մահանում են։ Երիտասարդն ասում է, ոչինչ, ես եթե օրինակի համար վթարի ենթարկվեմ, այդ պահին Աստծուն կխնդրեմ եւ ինչպես որ ավազակը խաչի վրա խնդրեց Աստծուն եւ թողություն գտավ, ես էլ այդպես կխնդրեմ Աստծուն։ Սակայն հարց է առաջանում։ Մեր կյանքի փորձառությանը նայենք։ Ավտովթարների ժամանակ, որոնք որ փառք Աստծո, ասենք մահվան ելքով չեն լինում։ Այդ ավտովթարների ժամանակ ինչ, վարորդը մի պահ կանգնում եւ փառք է տալիս Աստծուն, ասելով փառք քեզ Տեր Աստված, ես ինչից ինձ փրկեցիր, հա? Ոչ։ Վարորդները մեծամասամբ եւ ընդհանրապես անում են այն, ինչին որ սովոր են։ Եվ գիտենք։ Ինչևէ, այսինքն այդ վթարի ժամանակ, այդ պահին, արդյոք դու պիտի կարողանաս հավաքել քո մտքերը, արդյոք պիտի կարողանաս ավազակի նման զղջում ապրել քո մեղքերի համար, որ հույսը դրել ես այդ պահի վրա։ Երիտասարդը թերևս անդրդվելի մնաց։ Եվ քահանան ասում է, որ ինքն էլ հեռացավ այդ պետությունից եւ այնպես եղավ, որ 20-23 տարի հետո նոր միայն վերադարձավ։ Նոր միայն վերադարձավ եւ ամեն տեղ բոլոր ծանոթները ասում էին, որ այդ տղամարդը, դե արդեն 20 տարի, 23 տարի անցել էր, դարձել էր 23-24 տարեկան տղամարդ, ասում են, թե այդ տղամարդը քեզ է փնտրում։ Եվ բոլորին խնդրում է, որ քեզ խնդրենք, որ անպայման իր հետ կապ հաստատես։
Քահանան կապվում է այդ տղամարդու հետ արդեն եւ հարցում է ինչ զավակս պատրաստվում ես մահանալ եւ նա ասում է ոչ հայր ես արդեն մի անգամ մահացել եմ եւ հանդիպում են ինչ էր կատարվել նա ինչպես ասեցի 44 տարեկան մի տղամարդ կայացած խելացի որը որ իր ծնողներից ժառանգել էր թե հարստություն թե ազդեցիկություն թե անուն եւ նաեւ տնօրինելով իր ընտանիքի ունեցվածքը ել ավելի անվանի եւ ազդեցիկ էր դարել եւ ասում է թե մի անգամ պետք է պարզ վիրահատություն անեին իրեն պետք է կույրաղիքի վիրահատություն անեին եւ ահա անզգայացած գիտակցում է ինքը իրեն որպես երկու անձ եւ հասկանում է որ մահացել է հասկանում է որ կլինիկական մահ է ապրում ինչեւ է կլինիկական մահերի մասին նյութեր շատ կան չծանրանանք սրա վրա բայց այն ինչ որ ասում է այս տղամարդը թե իր կյանքը ոչ թե իր աչքի առջևով անցավ ինչպես ֆիլմ կամ ինչպես հեռուստացույց դիտում էր իր կյանքը այլ իր կյանքը շոշափելի կերպով ինքը վերապրեց այնպես ինչպես որ այսօր է ապրում եւ ասում է գիտես հայր ես իմ կյանքի այն օրերին երբ որ խոստովանում էի իմ մեղքը տեսնում էի որ իմ հոգին լուսավորվում է իմ հոգին մաքրվում է իսկ երբ որ մեղքս դադարեցի խոստովանել հոգուս վրա կամանց բիծեր ավելացան եւ իմ հոգին գնալով ավելի խավարեց եւ ես տարիներով գոչում էի առ Աստված թե Աստված իմ ների ինձ եւ միչեւ որ նորից այսպես ասենք ետ է վերադառնում կամ էլ Աստծուց իրեն երկրորդ հնարավորություն է տրվում քահանան ասում է թե երևի քնաբերը անզգայացնող նյութը քո վրա ազդել է եւ այդպիսի տեսարաններ ես տեսել սակայն երիտասարդը ասում է ոչ կարող ես բժշկին հարցնել որը որ մեր եկեղեցու անդամ է բուժք քրոջը եւ բուժքույրը գալով ասում է այո նա 6 րոպե մահացած է եղել մենք ամեն ինչ արել ենք ճիշտ պարզ մի վիրահատություն էր ոչ մի բարդություն չկար բայց նա մահացել էր 6 րոպե մահացել էր եւ մենք այլևս իր կյանքի մասին չենք մտածում որովհետեւ անիմաստ էր եւ վիճում ենք միմյանց հետ թե ինչ պիտի անենք չէ որ ահա այս մարդը մահացավ եւ մեր կլինիկայի մեր բժշկական հաստատության համար սա վատ է եւ մեկս մեկի վրա են գցում պատճառները մեկ էլ տեսանք որ մահացածը կենդանացել է նստել է եւ մի բան եք գոչում լույսը մի անջատեք հետո 2 տարի պետք եղավ որպեսի այս տղամարդը վարժվի նորից սովորական կյանքի որովհետեւ վախենում էր մութ տեղը քնելու մութ տեղը լինելու ինչեւ է տեսնում ենք մեղքի խոստովանության կարևորությունը մեր կյանքում մեր ամեն մի օրվա մեջ եւ Աստված ինքն ասում է խոստովանեք ձեր մեղքերը եւ եթե նրանք որթան կարմիրի նման կարմիր լինեն ձնից է ճերմակ պետք է դարձնեմ այն առաքյալն ասում է միմյանց խոստովանեք ձեր մեղքերը եւ մեր Տերը ինչպես որ ասեցի առաքյալներին տվեց աշխարհի վրա կապելու եւ արձակելու այսինքն մեղքը ներելու եւ մեղքը չներելու իշխանություն ինչքան էլ որ հрьяաները ըմբոստանային թե միայն Աստված է կարող ներել այո ներողը քահանան չէ ներողն Աստված է քահանայի արչև չէ որ մենք խոստովանում ենք մեր մեղքերը այլ Աստծո առջև ենք մենք խոստովանում մեր մեղքերը եւ քահանային տված իրավունքով շնորհով մենք մեղքերի թողություն ենք գտնում եւ եկեղեցու հայրերն էլ իհարկե խորհուրդ են տալիս ընտրողաբար ընտրել հոգևոր հայր
Ուրեմն խոստովանությունը մեր կյանքում կարևոր է։ Եվ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեղքը խոստովանել այն ժամանակ, երբ որ դեռևս վերքը թարմ է, որովհետև երբ որ վերքը թարմ է, այն ցավում է եւ մենք տեղը գիտենք եւ կարող ենք հեշտությամբ խոստովանել։ Հեշտությամբ կարող ենք ձեռք բերել խոստովանության պտուղները, բայց քանի դեռ մեղքը մնաց եւ հինացավ մեր մեջ, մենք էլ կնույնանանք այդ մեղքի հետ եւ թերևս այլևս մեղք չհամարենք այն, ինչպես որ շատերը, որոնք որ կոփվել են շնության մեջ, ասում են շնությունն ինչ մեղք է։ Իսկ շնությունը պղծում է Աստծո տաճարը, որը որ մեր մարմինն է։ Ուրեմն խոստովանենք, քանի դեռ վերքը թարմ է։ Նույնիսկ երբ որ մենք չենք հասկանում մեր մեղքերը, չգիտենք մեր մեղքերը եւ մեզ սուրբ ենք գրեթե համարում, քահանայի խոստովանենք այս վիճակը, որովհետեւ սա բնական վիճակ չէ մեղավոր մարդու համար իր մեղքը չիմանալը։ Սա խոստովանենք, Աստծուց խնդրենք եւ չկարծենք, թե որ մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ պիտի լինի զղջում եւ մենք արցունքներով պետք է մեր մեղքերը խոստովանենք, նոր միայն գնանք խոստովանության, ոչ, այսպես չէ։ Այո, արցունքներով կարող ենք խոստովանել այն ժամանակ, ինչպես որ ասեցի, քանի դեռ վերքը թարմ է, բայց չկարծենք, թե այն ինչ որ եկեղեցու սուրբերին տրվել է տարիների, երբեմն տասնյակ տարիների, այո, տասնյակ տարիների ճգնաջան փորձառության հետևանքով, չկարծենք, որ վաղը մենք պետք է ունենանք ուղղակի այսօր մեր մեղքի մասին մտածելով եւ սպասենք դրան եւ մեր մեղքը չխոստովանենք։ Ուրեմն խոստովանելով մեր սրտի ընտրած քահանային, ընտրողաբար իհարկե, ինչպես որ մենք պատրաստվում ենք հաղորդության, այդպես էլ պիտի պատրաստվենք խոստովանության։ Մեր մեջ քաջություն հավաքելով, ընտրելով սրտին հարազատ քահանա, դրա համար պետք է լինել եկեղեցու համայնքի անդամ, բայց ինչևէ, եթե չենք էլ, անդամ էլ չենք, անենք առաջի քայլը։ Եվ նորից պիտի ասեմ, չկարծենք, թե պիտի արցունքներով ապաշխարենք նոր գնանք քահանայի մոտ, ոչ։ Սա եկեղեցու հայրերի օրինակն է, վանականների օրինակն է, ճգնավորների օրինակն է իրենց ճգնության երկարատև ժամանակից հետո։ Այլ այսօր մենք գիտենք սխալ ենք արել։ Թերևս համաձայն էլ չի մեր սիրտը մեր մտքի հետ, սակայն խոստովանենք, որպեսզի հանկարծ այնպես չստացվի, որ մեր միտքն էլ մեր մեղավոր սրտի հետ համաձայնվի եւ ասի, թե սխալ չենք արել։ Եվ կամաց այս ճանապարհի մեջ քայլ առ քայլ, միլիմետր առ միլիմետր առաջ գնալով ձգտենք այդ պտուղին, որը որ կունենանք։ Խոստովանությունը մաքրում է մեր մեղքերը, մաքրում է մեր շուրթերը։ Եվ այս տղամարդու նման թերևս մենք էլ հույսներս դնենք որևէ մի ժամանակի վրա, բայց այդ ժամանակը չկա։ Ինչպես որ առակողն է ասում, չկա տարիք, որ մահ չի տեսել։ Շատ են այն մարդիկ, որոնց մասին ասում են քնեց եւ չարթնացավ։ Մենք էլ ապահովագրված չենք։ Եվ այս կյանքը իր գեղեցկությամբ թող չխափի մեզ եւ չառնել, չխափի մեզ։ Հովանես Ոսկեբերանը, Սուրբ Հովանես Ոսկեբերանն ասում է, թե սատանան մարդուն խափում է ամոթը տալով խոստովանությանը, իսկ քաջությունը տալով մեղքին։ Այսինքն, երբ որ մենք մեղք ենք գործում, մենք հետո ինչ ենք անում, քաջաբար պատմում ենք խնջույքների սեղանների շուրջ եւ այլն։ Մեղք գործելու ժամանակ էլ քաջությամբ ենք այն անում, ոչ թե ամաչելով։ Սակայն մեղքից լվացվելը, այդ վեհ գործը, այդ առաքինի գործը, երբ որ մարդը ինքն իր վրայով է քայլ կատարում, կամ ինքն իր գլխից բարձր է թռնում, այո, հնարավոր է։ Այսինքն խոստովանությունը, ապաշխարությունը, սրան էլ ամոթն է տալիս սատանան։ Մեծ գործին ամոթ է տալիս, ամոթալի գործին հպարտություն է տալիս, քաջություն է տալիս։ Այնինչ պետք է ամեն ինչ հակառակ լինի։ Այսինքն մենք ամոթով պիտի մեղքի մեջ մնանք, ամոթ պիտի զգանք,
մեղքի պահին, մեղքը մտաբերելուց, մեղքից հետո, եւ պիտի իմանանք, որ դա քաջություն է, այն խոստովանելը։ Ուրեմն Աստծո խոսքը հստակ է։ Խոստովանեք ձեր մեղքերը։ Քիչ բան, ինչպես որ բժշկին ենք պատմում մեր հիվանդությունները, այլ հիվանդություններ։ Խոստովանեք ձեր մեղքերը, ինչպես ասում է Տերը։ Եվ եթե նրա որդան կարմիրից էլ կարմիր լինի, պիտի ձյան նման ճերմակեցնեմ։ Ուրեմն դիմենք բժշկին, դիմենք բժշկի պաշտոնյային, փորձառու բժիշկներին, եւ նրանք պետք է մեր խոստովանությամբ ուղիղ ճանապարհով մեր հոգին կմաքրվի, եւ մենք լույսերի մեջ կհանգչենք, եւ թող Տերը լինի մեզ հետ այս ճանապարհի մեջ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից